Բարի երեկո, սիրելի հեռուստատիտողներ եւ ռադիոլսողներ։ Եթերում Արաքելություն հեռուստասրագրի հերթական թողարկումն է։ Ձեզ հետ է Բալաբեկ Բարսամյանն։ Հարգելիներս, այսօրվա հիմնական նյութն է Հայաստանի ռազմական, տնտեսական եւ մշակութային անվտանգությունը քաղաքակրթական խաչմերուկում։ Եվ այս առնչությամբ մեր տաղավար են հրավիրել քաղաքական գիտությունների դոկտոր Վիգեն Հովսեփյանին։ Բարի ուրեմն, պարոն Հովսեփյան։ Շնորհակալություն ասեմ այս հրավերք ընդունելու համար եւ ուրախ եմ ձեզ տեսնելու։ Ձեզ եմ շնորհակալ։ Պարոն Հովսեփյան, ունեմ մի քանի հայության հուզող խնդիրներ, որը կարիք ունի ծառայունի ձեր լուսաբանության։ Հայաստանի Հանրապետության իշխանությունը հանդիպեց Բրյուսելում։ Ինչ տվեց կամ կարող էր տալ մեր ժողովրդին այդ հանդիպումը։ Թե ինչ մինչև ասել, թե ինչ տվավ, պետք է ասել, թե ինչ կարելի էր ակնկալել։ Ըստ իս, ես քիչ ավելի այս հարցով իրադես լալով, այն ինչ որ տվավ այդ հանդիպումը, անգի ավելին չէի սպասեր։ Այսինքն, նախ եւ առաջ խորհրդանշական արժեք ուներ այդ հանդիպումը, որովհետեւ այդ դեսկով, այդ ծառայությամբ, այսինքն երագոմ միշտ չէ որ Եվրոմիություն եւ Միացյալ Ազգերու Ամենօրոգություն Միացյալ Նահանգներու պետ քարտուղարություն նույն հարթագին վրա ինչ որ երրորդ պետությամբ զորակցություն կհայտնեն։ Ուրեմն այդ ցեվաչափով իր դեսագին մեջ իրապես որ ծառայգշիր էր եւ խորհրդանշական էր։ Ասսել է անդին, ասեմ, որ շատ դարօրինակ մեկնաբանություններու կհանդիպեմ վերջինս մի քանի օրերուն ընթացքին։ Այս հանդիպման հետ կապված ոմանք գարդահայտեն ինչ-որ հուսախապություն, թե պետք է շատ ավելին ըլլար եւ այլն եւ այլն, բայց պիտի սահմանենք նաեւ, որ ասիկա իր դեսագի մեջ առաջինն էր քետ Հայաստանի բարակային։ Եվ երկրորդ հարցը, որ պիտի ասեմ, օրինակ համար ինքսինքը քաղաքակետ համարող մեկ դիբար, որոն անունը այստեղ չեմ ուզեր հիշել, նույնիսկ այսպիսի փան կրած էր, որ մեզի դվին 270 թե 300 միլիոն դոլար, բայց ոչ մեկ բան պուշտ։ Ասիկա արդեն գիտեք ինչ է, անհեթեթության հասնող, սոպեսության հասնող հաստատումներ են այսպիսի հաստատումները, որովհետև մեկը երեխա պիտի լավ օրինակի համար մտածելու համար, որ արևմուտքը, ամերիկան, թե եվրոպացիները այսպես հանրային գերբով փամփուշ տալու եւ զենք զինամթերք նվիրելու կամ փոխանցելու իրաց մտադրությունը արդահայտեն, որուն պետությանը որտագավին հապկի անդամ է։ Ուրեմն ինչ տվավ մեզի։ Բացի խորհրդանշականեն եւ բացի այդ 270 միլիոն յուրոյեն ու արաբել ամերիկյան նպաստեն, նաեւ տվավ հետեւյալը, որ Հայաստանին տվավ որոշ կորզիկագազմ, որոշ միջոցներ, որովհետեւ Հայաստանը պատրաստվի հավանական պարտություններու ապակային։ Այդ պարտությունները ըլլան Մոսկվայեն եկող, ըլլան Ադրբեջանեն եկող, ըլլան Անկարայեն եկող կամ ցանկացած դեղ եկող մարդահրավերներ, ադոնց ուղությամբ միջոցներ դրամատրվեցավ Հայաստանին ենթադրաբար ինչ որ ակնկալության եւ խոստումի մը նաեւ որպես հետևանք, այսինքն որ Հայաստանը պիտի այդպես իր սահմանափակ վայրեն, ուր գտնվի ինքը, արևելումի առումով գսեմ, պիտի դուրս գա, առնվազն պիտի հաստատե, պիտի առաջ քաշե իր, այսպես ասած, ինքնորոշվելու եւ անկախության սկսմունքները։ Պարոն Հովսեփյան, ոչ մի խոստում նախապես չէր տվել Եվրոպան, ոչ էլ Ամերիկան, ճիշտ եմ։ Չէ, եղած է Եվրոպայի կողմը այդ 2.6 միլիարդ միլիարդի իրականացնելու համար։ Այո, այո,
որբեսի որ ծրագիրներ ուղղությամբ, բայց այս ծավաչապով, այս տեսկով եւ այս կան դարբեր ուղություններով, որովհետեւ այդ նպաստի մեջ դարբեր բնակավարներ կան, այսինքն կա տեխնոլոգիայի բնակավար, կա մշակույթային բնակավար, կա դնդեսական բնակավար, կա որոշ անվտանգային թրույթներ ունեցող բնակավարներ եւ այլն։ Շատ է խոսվում, որ հարյուրավոր տարիներ ռուսական բոլոր վարշակարգերը խոչընդոտ են հանդիսացել հայ ժողովրդի ինքնության, ինքնորոշման, ազատության ձգտումներին։ Արդյոք մենք որպես ժողովուրդ, որպես ազգ, մեր մեղքի բաժինը կարծում եք ունեցել ենք այդտեղ, մեր պատիպումները կարծում եք ունեցել ենք այդտեղ։ Տեսեք, շատ աժան քննադատական պիտի լայն գողմես այդ ամեն ինչի մեջ անպայման մեղավորներ փնտրելը։ Հետևյալ առումով, նախ եւ առաջ Ռուսաստանը, ռուսերը գայսրություն եղած են հայերավոր տարիներ, խորհրդային միության ժամանակ նաեւ գայսրություն էին, այլ դիպի, բայց գայսրություն էին, անգեյետ նգրդումներ ունին գայսրության վերադառնալու եւ վերջապես քերբեդություն որպես հանդիսանալու, եւ բնական էր, որ այդ տարածաշրջանի մեջ ջիկ պիտի չխնայեր Ռուսաստանը, որպեսի Հայաստանի նման պետությունը լծեր իր շահերուն, այսպես ասած, իր ռուսական ռազմավարական շահերուն։ Այսինքն մեկ երեսն է, մյուս երեսը այն է, որ ինչու Հայաստանը այն դարողությամբ, որ գտնվեցավ Ռուսաստանի շահերուն հետ համընկնելու վիճակին, ինչու այդ մեկը կատարեց, բարձ է, որովհետև առնվազն վերջին 30 տարվան ընթացքին, ասես դամոկլյան սուրի պես, Հայաստանի գլխուն գաղված եղած է Արցախի գնջիրը, Արցախի ինքնավարության, Արցախի անկախության, Արցախի ժողովրդի ինքնորոշման սկսվունքները եւ ինչու՞ չէ նաեւ դեսլագանը։ Եվ ուրեմն բնական էր, որ Հայաստանը միշտ եւ միշտ մտած էր մանավանդ անցյալին եկած պատմության որոշ, ասենք, թասերը թելադրված, որ գրնա ըլլալ կա բահը, երբ Հայաստան-Ադրբեջան փախումի մբարակային, կամ ավելի վատը, Հայաստան-Թուրքիա, կամ Հայաստան-Թրքական աշխարհ, երկուքը մեկ, Թուրքիա եւ Ադրբեջան, ինչպես որ 2020-ին եղավ։ Ուրեմն ընդհարումի ժամանակ Ռուսաստանը բնականաբար նպաստողի, օգնողի, պաշտպանողի թերի մեջ ըլլար։ Այս էր ակնկալությունը, չէ՞, հայկական ակնկալությունը իշխանություններու իր հաջորդ եւ ընդհանրապես հայերու ակնկալությունը միշտ ասեղած է։ Եվ ասոր մեջ մենք չեմ կարծեր, որ այս հաշվարգի մեջ սխալած ենք, սակայն սխալած ենք հոն, որ երբ առաջին աստանշանները ստացանք, որ Ռուսաստանը արդեն ուրիշ հաշվարկներու հետևեն է, սկսած է արդեն ինքը այլ ընդրություններ կատարել իր շահերեն մեկնած, մենք այդ ամեն ինչը չգրցանք տեսնել օրին, եւ եթե ես պիտի հստակ թվական նշեմ, գսեմ 2016-ին քարորիայի ժամանակ արդեն մենք պետք է հասկանայինք, թե պատահածը ինչ է։ Նաև ասելով, որ դասամյակներ շարունակ Ռուսաստանը անընդհատ Հայաստանի իշխանություններուն հասկացուցած է, որ Արցախյան խնդիրը, գնջիրը պետք է լուծվի շատ արագ, որտեղ առաջին իրեն ցամոզումով եւ իրեն քվեարկած են մագի մեջ ասը սկսվումքին թեր, այն որ Արցախը Ադրբեջանի տարածք է, թիվ 1։ Այսօր մեջ ռուսերը դարբեր գարձիկ չեն ունեցած, հանրային գերբով չեն արտահայտված, որբեսի մեզ չխայտարագեն, Հայաստան չխայտարագեն, բայց մնայուն գերբով այս գարձիկը իրենք առաջ քշած են։ Եվ երկրորդ, որ շատ հստակ դարձուսած են Հայաստանին, Հայաստանի իշխանություններուն այս մի քանի դասամյակներ ընթացքում, որ եթե պատերազմ պատահի,
Ադրբեջան եւ Հայաստանի միջեւ իրենք ռուս զինվորի կյանք պիտի չվտանգեն։ Ռուս զինվորի արյուն պիտի չթափի։ Ասիկա բարձրացած են։ Ուղղակի մենք է որ որպես հայություն, որպես Հայաստան, աս ամեն ինչը կամ չենք հասկացած, կամ չենք ուզած հասկանալ։ Միշտ ասպես դարերային, միշտ ասպես երազային բանի մեջ եղած ենք, որ թե Թուրքիա, Ռուսաստան թարավոր հագատրություն կա, ուրեմն միևնույնն է, Ռուսաստանը մեզի պիտի պաշտպանի։ Բայց այդպես չէ, նախ պատմությունը ցույց տված է, որ միշտ չէ, որ իրենք հագաթիր շահեր ունեցած են, եւ այն ժամանակ, որ Ռուսաստանը եւ Հայաստանը, ներողություն, Ռուսաստանը եւ Թուրքիան իրարու այդ կորս բռնած են, ինչպես կսեն։ Դուժած ենք մենք։ Եվ ահա վասիկ դեսանք, չէ, վերջ ավելի վերջ 16-ին յետք, որ ինչպես Թուրքիան քնած եւ հագոթային հրթիռներ քնեց Ռուսաստանին, ինչ որ անհավատալի բան էր, Վալավեկ ջան, որովհետեւ ինչպես կգրնար ՆԱԹՕ-ի կարևոր այս թերագադարը, որ նաեւ ՆԱԹՕ-ի երկրորդ ամենե մեծ բանակը ունի մարտահամարի առումով գսեմ, երթար եւ Ռուսաստանին զենք եւ զինամթերք կներ, արդեն ադիկա պետք է որ աստանշանը լար մեզի համար, որ ինքը սկսած է իր ընդրությունը գադարել Ռուսաստանը եւ երթալ թեպի 100 միլիոնանոց թրկական շուկա եւ այս 3 միլիոնոց պետությունը արդեն կամաց-կամաց երկրորդական պլանի ցկել։ Եվ ասի ասոր մեջ նորեն գսեմ, մեղքի խնդիր չէ, ասիկա քաղաքականության մեջ մարդը իր շահերուն յետևեն է, եւ երբ որ ինքը գրնա մեկ կողմեն Թուրքիո հետ, Ադրբեջանի հետ իր քորձերը լուծել, անոնց միջոցով Ադրբեջանի ջամփով իր գազը փոխադրել եւ այլն եւ այլն, բայց միևնույն ժամանակ նաեւ Հայաստանը ենթակա վիճակի մեջ պահել, ինչու՞ չէ, լավագույնն է երկու աշխարհներու։ Պարոն Հոսեփյան, ինչպես ասացիք, Ռուսաստանը բազմիցս մեզ ասել է Արցախի կնճռոտ հարցի լուծման ձևը, նաև Եվրոպան եւ Միացյալ Նահանգներ, այսինքն Արևմուտքը, որոնք որ ստեղծել են ինքնորոշման իրավունքը, նաև իրենք փակագծերը բացել են մեզ համար այդ ինքնորոշման իրավունքը, ինչ է նշանակում, որ Արցախի ժողովուրդը պետք է ինքնորոշվեն Ադրբեջանի կառավարության մեջ։ Գազի անալիզ եմ, հավում եմ, որ մինչ օրս մեր հաջորդաբար իշխանությունները չեմ կարծում որ չեն հասկացել։ Չէ, չէ, հասկացել են, ուղղակի գիտես ինչ կա, ուղղակի մեր լավագույն տղաների գնով գիտես։ Հա, բայց գիտես ուրիշ իրականություն մը կար, երբ որ դուն հաղթածի իրավիճակի մեջ ես, եւ ուրեմն չես սկար այն անմիջական ջնշումը վրատ, որ անմիջապես խնդիրները վերացևագերպես, հաղթած ես, հողեր ունիս, տարածքներդ ազատագրած ես, պատմական տարածքներ վերաթարցուցած ես հայության, եւ հիմա ահա գբարդավորվիս սագարգել այդ հողերը, շատ դժվար բան է։ Եվ ուրեմն այդ իշխանությունները մեր հավանաբար միշտ մտածած են, որ ինչ որ օր գրնալալ, որ իրավիճակներ փոխվին, գրնալալ, որ իրավիճակը ավելի մեր օկտինը լա, հայության օկտինը լա, Հայաստանի օկտինը լա, ու այդ ժամանակ իրենք վերշական դեսկի կբերեն համացայնությունը։ Եվ ուրեմն ադոր համար միշտ այսպես թժգամությամբ մոտեցած են այդ թելադրություններում, որոնք կատարված են ոչ միայն Ռուսաստանի կողմը, Արևմուտքի կողմը, բոլորի կողմը։ Եվ ուղղակի մերինները, հայերս, ասենք իշխանությունները շարունակապար ավելի լավ օրերու այսպես երազանքով է, որ առաջ կացած են, հիմա հետադարձ ակնարկով պիտի ասենք, որ հավանաբար դարբեր պետք է մտածվեր, բայց ինչեվ որ չպատահեցավ այն, ինչ որ պատահեցավ, հավանաբար կրնալ, որ ես ու դուն մեղադրեինք նույնիսկ, եթե իշխանություններ են որևէ մեկը հաղթածի կարգավիճակով կար եւ ասեր, որ հայեր պիտի 7 տարածքներ յետ տանք, յետ վերադարձնենք,
այդ ժամանակ ինչպես հիմա Փաշինյանի ուղությամբ ուղված քննադատություններ կան, չէ՞, այս քյուղերու հարցով եւ այլն։ Այդ ժամանակ մենք պիտի դուրս գայինք ասելու համար, որ որուն հողը որուն եք դալիս։ Եվ եւ ասիկա փաստ է ուղագի։ Այդը որ մենք դարիներու ընթացքին հավանաբար չենք կրծած ճիշտ բահը հասկանալ, թե որ բահներ ուր պետք էր արդեն վերանայել որոշ խնդիրներ։ Բոլոր երկրները կերազեին, որ հայության նման սփյուռք ունենային ամբողջ աշխարհում, որ այդքան ինֆորմացիայի ալիքներ, այսպես ասեմ, որ կարող հավաքագրվեր։ Կարծում եմ, որ սա Հայաստան սփյուռք հարաբերությունների տկար վիճակներ, որ չեն կարող ասել ինֆորմացիա ունենալ երազող երկրների առաջիկայի, ասենք 20 տարվա կամ 30 տարվա արտաքին քաղաքականությունները, եթե իմանային երևի թե տեղակ իմանակ տեղակ կլինեն, որ ինչ կարող է պատահել 10 տարի։ Այս նույնիսկ եթե իմանային, ես նույնիսկ եթե իմանային, որպես հայություն, ես այդ է որ գսեի, այնպես չէր, որ իշխանություններու մեջ, իր հաջորդ իշխանություններու մեջ, անոնք որոնք այսօր օրինակ համար գտնատադեն նաև Փաշինյանի վերաբերմունքը այս խնդիրներու շուրջ է, նույնիսկ այդ իշխանությունները իմացած են, չենք կրնարսել, չեն իմացած, քիցած են, ուղղակի նորեն գսեմ, քանի որ ջնշումը օրհասական չէ եղած, մինչև 2016 ապրիլ, մինչև քարորիա, օրհասական չէ եղած, միշտ այն դպավորությունը եղած է, որ թեր ժամանակ կա, թեր գրնանք հավանաբար քիչմ ավելի բոգել, քիչմ ավելի լավ ֆորմուլով համացայնություն ցերկ ցկել, եւ փնական էր, որ այդպես էլ ունեինք, մինչև որ պատերազմը պատահեցավ։ Երբ որ պատերազմը պատահեցավ եւ շրընթալից բարդություն գրեցինք, հիմա արդեն լավ, ամեն ինչ շատ բարձ է։ Ավելին ասեմ, 2020-ի բարդութենեն յետք մեզ է ոմանք as remedial secession-ի անչադում հանուն փրկության ֆորմուլն է, որ Կոսովոյի մեջ կորզադրվեց, այլ մեզ է ոմանք այդ մասին սկսան քրել եւ բարձրացնել, որ այդ ուղությամբ պետք է որ մտածվի։ Շատ շատ էր սկսան օրնագյամը ասել, որ ասինչ Տեր-Պետրոսյանական ֆորմուլ է, որ կներկայացնեք, Արցախը պետք է որ անգախ լինի։ Լավ, շարունակաբար նաեւ պատասխանվեցավ, որ այո, սակայն քաղաքականությունը այնպիսի բան է, որ վերջին քու ստանալիքը անպայման առաջին ստանալիքը չէ եւ հանքրվանային է։ Եթե մենք կարողանայինք ինչ որ ձևով, ինչ որ ֆորմուլով մեկ դարբերակ մեջ շեղբերել, այսօր Արցախի հողին վրա հայեր կլային, եւ ոչ մեկը չի գնար ինձի համոզել, որ այսօրվա իրավիճակը ավելի լավ է, քան թե ցանկացած մեկ իրավիճակ, որ հայրավոր դարիներ քոյություն ունեցած է, որ հայերը հոն, չնայած ինչ բռնապետության դակ, իրենց հողին վրա եղած են, չէ՞։ Բայց մենք կարնիշ կարծեցինք, որ ավելի լավը կարելի է ունենալ, ավելի լավին ցկտիլ, ավելի մեծին ցկտիլ եւ այլն, եւ եղավ ինչ եղավ։ Հարգելի ստանցնենք կարժ դատարի շարունակենք հենց այստեղ, հարգելի մերս կարժ դատար եթերում։ Հարգելի լսարան, ովքեր որ նոր միացավ մեզ, հիշեցնում եմ, որ այսօրվա առաքելության հյուրը քաղաքական գիտությունների դոկտոր Վիգեն Հովսեփյանը։ Պարոն Հովսեփյան, վերջին շրջանի հայ-ռուսական հարաբերությունների խզումը արդյոք ենթադրում է, որ ռուսական կայսերապաշտական ռազմաքաղաքական էլիտան մեր ժողովրդին ուղղում է դեպի Թուրքիա, ենթադրյալ արևմուտք, թե մենք ենք վերադառնում եվրոպական քաղաքակրթություն, ըստ ձեզ։
Դեսեք, ես այս հարցին, հաջող որ հարց եղած է այս գծով, միշտ հետևյալ բառունակի մեջ ուզածեմ դիտել, թե ի դարբերություն այն բանին, որ ռուսերը կամ արևմուտքը ինչ կուզեն և ուր կուզեն մեզի ուղորդել, հարցը հետևյալն է, մենք ինչ կուզենք, մենք որպես հայեր, մենք որպես հայություն, մենք որպես Հայաստանի Հանրապետություն, լավագույն դարբերակը ո՞րն է մեզի համար։ Մենք 91 թվականին անկախություն հռչակեցինք և 91-ին, ասինքոր մենք անկախ պետություն ենք, մեր անկախ պետականությունը, քաղաքականությունը և այլն փանակ ու ասուան։ Ինչպես քիչ առաջ հաստատեցի, Արցախյան հիմնահարցի քոյության պատճառով շատ հաջող մենք այդ մեր ինքնիշխանութենեն զոհեցինք, որովհետև գիտեինք, որ ինչպես ասացված կգսե, երբ մուրացկան ես, չես կնարսագարգել։ Եվ մուրացիկությունը մեր բարակային աներ, որ փոքր պետություն էինք, մեր թեմը գար հզոր թշնամի, հանցինս Ադրբեջանի և ինչու՞ չէ նաև Թուրքիո, և ուրեմն աս ամեն ինչին թեմ տնելու համար մենք պետք է որ գտնեինք գործընկերներ, և թվեցավ մեզի, որ մեր գլխավոր գործընկերը աս հարցի մեջ Ռուսաստանն է։ Մինչև որ Ռուսաստանը ինքը իր շահերը մեկնած, որոշ դեղը արդեն սկսավ վերարժևորել ամեն ինչը, և ինքը քնած իր ճամփով։ Այսինքն, մեկ խոսքով, 100 միլիոնանոց թրքական շուգան ավելի կարևորեց և բնական է, որ այդպես պիտներ, քան թե 3 միլիոնը։ Այսինքն, ամբես մի չէ, որ մեր հետ պիտի շարունակեին ճամփան երթալ, որովհետև մենք առաջին քրիստոնյա պետությունն ենք, չէ՞։ Պիտի ունեին, որովհետև շահեր կապված կար, բայց տեսան իրենք դեղը եկավ, հատկապես ռուս-ուկրաինական պատերազմի ետք, որ ռուսերը արդեն իրենց շահերը սկսան վերաթասավորել։ Մեր ուզածը ո՞րն է։ Մենք կուզենք անկախ պետություն, մենք կուզենք ինքնիշխանություն, մենք կուզենք, որ ոչ մեկուն, ոչ արևմուտքին, ոչ Ռուսաստանին ըստրուգը կամ այսպես բանը չլանք, չէ, իրենց տրազոն չլանք այդ զարազաշրջանի մեջ։ Ուրեմն, մենք պիտի փնտրենք ցևեր, որպեսի կարողանանք մենք մեր իշխանությունը, մեր թիվանակիտության և այլնին, մեր անվտանգության հաստատել։ Եվ ասոր ընթացքին միայն կարելի է հուսալ, որ հայկական թիվանակիտությունը կրնահաչողիլ, հատկապես ըստ բարակային Ռուսաստանին, հասկացնել, որ դեսեք, ասիկա ձեր թեմ չէ ուղված, հակառակ որ առաջին հայացքով, այո, ձեր օրբիտեն, ձեր ասենք որպես արբանյակ մենք կհերանանք, բայց եվ այնպես պատճառը այն է, որ դուք արդեն այլ ընտրություններ կատարեցիք, այսօր մենք հապկի անդամ ենք, Հայաստանը, Հայաստանի Հանրապետությունը դագավին հապկի անդամ է։ Լավ, եթե հապկը չի գրնար մեր անմիջական շահերը մատակարարել, որովհետև Ռուսաստանը այլ խնդիրներ ունի լուծելիք, որ մեզ մեզ շատ ավելի մեծ են, իրեն համար օրհասական խնդիրներ գոյություն ունին աս ռուս-ուկրաինական պատերազմի, ուրեմն ասիկա նաև բահի թելադրությունն է, ուրեմն մենք աս ամեն ինչի մեջ պիտի կարողանանք մեր շահերը ճշտել, որոնք են, և այդ ուղղությամբ երթալ։ Հիմա երկար ժամանակ պետք է ասել, որ արևմուտքը շարունակաբար ճիգրած է Հայաստանին այսպես ճակերդյալ մոդենալու, բայց միշտ ակնկալություններ եղած են այդ մոդեցումներում մեջ։ Ակնկալությունը այն եղած է, որ օրինակի համար հողային պահանջներ չի տրվին ոչ Ադրբեջանեն, ոչ Թուրքիային, որովհետև ադիկա միջազգային օրենքներու թեմ է, և այլն, և այլն, և նաև որովհետև Թուրքիան հատկապես իրենց թաշնագիցներ։ Երկրորդ ակնկալություն եղած է, որ Ռուսաստանեն և ավելի կարևոր հապկեն հերավորություն պահպանվի։
մենք պատրաստ չենք եղած ազատ մեգանելու։ Հիմա բարդատրապար ինքսինքնիս այդպիսի վիճակի մեջ կդած ենք եւ արևմուտքը բահը ֆիքսած է, ճոգած է, որ այս է այն բահը, ուր գարելի է Հայաստանի այս վիճակեն օգտվել եւ Հայաստանը դուրս բերել ռուսական ասոցիացիան դագեն։ Հիմա իրենց ցկտումը այդ է։ Եթե մենք կհաջողենք այդ ինչու՞ չէ, հիմա ուրիշ բար չեմ գնար կորզածել, գներեք գրնալալ քիչը ծայրահեղ բար պիտի կորզած, բայց ըստրգութենեն, եթե դուրս կռնանք քալ, բայց նաև բահբանել թրագան հարաբերություններ գաբեր Ռուսաստանի հետ, ադիկա իդեալականն է։ Այլապես մենք պիտի գտնենք ծևերը մեր փանագը զինելու, մեր դնդեսությունը հզորացնելու, և անպայման ես քաղաքագրթության հարց չէի տներ այստեղ։ Ես գիտեմ, որ շատեր գխոսին այն մասին, որ հայ ասկը եվրոպական քաղաքագրթության մաս կգազմե եւ այն եւ այն, ես գիտեմ, մասնակեդ չեմ այդ խնդիրներուն, ոչալ գուզեմ այնտեղ երթալ։ Ես զուտ քաղաքական քաղաքագիտական հաշվարկներով է որ գսեմ, որ մեր շահերեն ելած այսօր ուզենք թե չուզենք մեծ նայինք այլընտրանքներում օգտիան այս է։ Այնպես որ ռուսերը նպաստեցին, որ այս վիճակը ստեղծվի մեզի համար, որ մենք թարնանք դեպի արևմուտք, այո, իրենց շահեր են մեկնած, ոչ անպայման, որովհետև մեր թշնամիներն էին, հա, իրենց շահեր են մեկնած, ստեղծեցին այդ իրավիճակը։ Երկու, Թուրքիո հետ հարաբերությունները անպայմանորեն բարեկարգելու առումով, այսինքն Թուրքիո հետ հարաբերությունները, արդյոք ադիկա քիմն է, որ անպայման պետք է վճարենք։ Ես անսամբես չեմ գարձեր, ինչպես որ չեմ գարձեր, որ արևմուտքի բահանչկը, որ առնվազն 15 տարվա բահանչկ է, սկսելու համար ավելի, որ բարձկաստանեն մեր գաղվազությունը, փոքրացնենք եւ բարձկաստանեն նույնիսկ հերավորություն բահբանենք։ Այս ակնկալությունը շարունակաբար ամերիկացիները թրած են Հայաստանի առջև, իսկ Հայաստանը ասած է, որ գներեք, բայց անգարելի է, անգարելի է, որ մենք Բարսկաստանի հետ մեր հարաբերությունները զոհենք, ինչ նկատառումներով, որովհետև հարևան երկիր է, որուն հետ այդպես ամիջական խնդիրներ ալ չունինք, պատմական բաներ ալ չկան, հարցեր ալ չկան մեր միջև, հողային խնդիրներ ալ չկան, ուրեմն մերժած է Հայաստանը, միշտ մերժած է այդ մեկ պայմանը։ Լավ, նույն ձևով կարելի է նաև դարբեր շերտավորումներ տնել, անշուշտ միշտ նշելով, որ այսօրը նաև ուրիշ քունավորում ունի, քան թե ասկե 4 տարի առաջվանը կամ 5 տարի առաջվանը։ Այսօր շատ ավելի անմիջական եւ օրհասական են բահերը մեզի համար։ Պարոն Հովսեփյան, Ռուսաստանը, այսպես ասեմ, համենայն դեպս առաջիների խոսույթում ուղղակի չի արգելափակել մեր հարաբերությունները արևմուտքի հետ։ Մենք հիշենք թեկուս Սերժ Սարգսյանի օրոք եւ քաղաքականությունը։ Արևմուտքն այսօր չի արգելափակում, հասկանալով հանդերձ, թե ովքեր են ինչ մշակույթի մեջ են ապրել վերջին ոչ միայն անկախ 30 տարի, նաև դրանից 80 տարի առաջ, կտրվել Ռուսաստանից, այսպես ասեմ։ Չգիտես ինչու այնպես է զարգացել իրավիճակը այս մեծ խաղացողների նոր քարտեզի ձևավորման մեջ, որ մենք կորցրել ենք մեր բոլոր բարեկամներին։ Ուզում ենք փնտրել այլընտրանք, բայց այլընտրանք առաջին հերթին պետք է, որ իմ կարծիքով մենք փնտրենք մեր հարևան երկրներից, բայց բանից դուրս է գալիս հարևան երկրները այլընտրանք չեն։ Եթե ուզում ենք սերտ համագործակցենք, ի նկատի ունեմ ռազմական, որովհետև աշխարհակահաղական իրավիճակը այդպեսին է, բանակներն են հստակ կանգնած ու արդեն դիվանագիտական ոչ մի հարաբերություն չունեն արևմուտք Ռուսաստան, Իրան, արևմուտք եւ այլն եւ այլն։ Եվ այստեղ չեք կարծում, որ ժամանակը չի կամ պահը չի Ռուսաստանից
վերջնականապես կտրվելու կամ բազան համելու կամ եւ այլն։ Նա մանավանդ որ մի առիթով Միացյալ Նահանգների ռազմական բարձրաստիճանը ասաց, որ ՆԱՏՕ եք մտնում ինչի համար, որ ՆԱՏՕ-ն ձեր հարևանությամբ կանգնած է Թուրքիայի նկատի ուներ։ Այո։ Դեսեք, նորեն պիտի վերադառնամ այդ քիչ առաջվան հաստատումից, որ կարևորը այն չէ, որ Ռուսաստանը մեզի թեպի ուր գողորթ է, ինչ ագնկալություն գտնե մեր առջև, կամ արևմուտքը ինչ մեր առջև ինչ խնդիրներ գտնի։ Բնականաբար մենք եթե կկարողանանք մեր հարաբերությունները Ռուսաստանի հետ գարգավորել առանց խզումներու, ինչպես ցուկ սի, ադիկա իդեալականն է։ Ադոր պետք է ցկտիլ, եթե կարելի է այդ մեկը անել։ Իսկ եթե դեսանք, որ քինը շատ ծանր է, այսինքն այնպես, որ թիվ մեկ Ռուսաստանը ագնկալություններ մեր առջև գտնե, որոնք մեզի համար մեր ինքնիշխանությունը խնդրուար արգա կդարձնեն, երկու իրենք բադրաշ չեն Ադրբեջանի հետ որևէ ցևի փախումներու երթալ, կամ մինչև իսկ մեր օկտին քվեարգել մագի մեջ կամ մեկ այլ հարթակի վրա մեր հետ գողկողքի կանգնել, չէ՞, քանի օրինակներ եղավ վերջին 4 տարվա ընթացքում, այսինքն ավելի ինչ փաստ պետք է, որ մարդիկը մեզ սևով սպիտակի վրա գսեն, որ դեսեք, մենք խնդիրներ ունենք վերջացնելիք, հարցեր ունենք այսօր, եւ այդ հարցերում մեջ ավելի կարևոր է մեր թաշնակցությունը, մեր կորզակցությունը Ադրբեջանի եւ Թուրքիո հետ, քան թե ցեր հետ։ Լավ, այսօր մեջ մեջիկ անպայման չգիտնամ, ասկա սիրահարություն չէ, որ մտածես, որ թավաճանված ես։ Լավ, քաղաքականություն է, մարդիկ ընդրություն կատարած են, իրենք կգատարեն, որ այդ ընդրությունը մենք չենք։ Լավ, այդ իրավիճակի մեջ, երբ որ ամեն իմաստով քեզ սահմանափակող հարաբերություն մնե, պիտի նաև ինչ որ չի քնես, այլ ընդրանքները ստեղծելու։ Հաջող որ հարցը գլա, ես կպատասխանեմ, որ անպայման գամ-գամի դրա անպանության պետք չէ նայել, այսինքն գամ Ռուսաստան, գամ Արևմուտք, բայց ադիկա գրնալալ իդեալական թվի, գրնալալ, որ մեկը կամ մյուսը այս երկու փևերներեն չարդոնե, որ գամ-գամով չարաճնորդվիս, այսինքն բարդատրեն գամ-գամը, այդ բարակային մեր բարունակը, որում մեջ պիտի դիտենք մեր շահերն են, որոնք են մեր շահերը այս հանքրվանին, նոր հարաբերությունները ստեղծել, փաստ է, որ Ֆրանսայի հետ, Հնդկաստանի հետ, Չինաստանի հետ, Սեուդական Արաբիո հետ, Եգիպտոսի հետ, այս բոլորի հետ վերջին 1-2 տարիներուն գաբերը սկսած են, եւ ինչու, որովհետեւ սկսած ենք սկալ բարդատրանքը, գիտեք, այսինքն այդ բարդատրանքն ալ երբեմն կարևոր է, որովհետև քեզի կդանի լուծումներ գտնելու բանին, այդ իրավիճակին, որ բարդատրված արդեն ջիկ կնես ելքեր փնտրելու, եւ այսօր այդ է որ դեղի ունենա, ադոր համար է, որ ես որքան ալ որ ցավալի, որքան ալ որ հավանաբար ոչ հարմար ժամանակի, որովհետև մեծ մարդահրավերներ ունենք, գկարձեմ, որ այս փնդրդուկը մեզի համար, հայության կամ Հայաստանի Հանրապետության համար, հավանաբար ինչ որտեղ նաև թրական կրնալալ հետևանք ունենա։ Ասել չէ, որ գներես, ասել չէ, որ միայն թրական, հա, այսինքն փաստ է, որ դժվարություններ կրնալալ, եւ ադոր համար է ես կգարձեմ ազ վերջին երագոմ հանդիպումը, որ եղավ Միացյալ Նահանգներու պետ քարտուղարի եւ միության ներկայացի եւ Հայաստանի Վարշավայի միջեւ, ես կխորին, որ այդ օրվան պատրաստության համար է, որ եթե ՎԱԴ-ը, ասես այդ շապաթը ուրբաթեն առաջ կա, Հայաստանը ինչ որ ձևերով պատրաստված լինի։ Բան հոսքսեն չեմ կարող այս հարցը չտալի, իբրև քաղաքագիտության դոկտոր, Վարշապետը հորդորում է, որ պատմական Հայաստանը սպարտանլիքի հանդիսանում իրական Հայաստանին,
պետք է անցում կատարենք իրական Հայաստանը։ Ըստ երևույթի վարչապետը այսօրվա հայոց պետությունը փորձում է դուսանել պատմական Հայաստանի համատեքստից։ Վերջինիս մեջ քաղաքական կամ ռազմաքաղաքական տրամաբանություն տեսնում եք։ Դրամապանություն անշուշ որ գտեսնեմ, այսինքն իրսածը կհասկնամ ինչ է, թեևս եմ, որ ասիկան նոր խոսույթ չէ, շարունակաբար այս մեկը եղած է վերջին 30 տարիներուն, այս կաման գերբ այս դրամապանությունը եղած է, տեսեք, ես կհասկնամ բարդություն գրած բեդության ներկայացուցիչ կողմը, երբ արդարություններ գլան ու գսե, որ գիտեք, ամիջական խնդիրները պետք է լուծենք, քան թե պատմական ասենք բաներու յետևեն երթանք, ժառանգություններու եւ այլներու, որը գրնա նաեւ վտանգել, որ մենք այսօր չկարողանանք մեր անվտանգությունը գայացնել։ Լավ, իրսած մոդավորապես բացահայտ կերպով այս է եւ դողադագի ասածան է, որ եթե այսօր մենք չհզորանանք, պատմականն ալ մորցեք, որովհետև եթե թուն այսօր չկարողանաս որպես պետություն քո անվտանգությունը պաշտպանել, բնականաբար ալ ինչ պատմական Հայաստան, ինչ եւ այլ, հասկանալի է։ Ես ուրեմն որ պիտի հորդորմ անեի, եթե իմ ցայնս հասնելու լար Պարոն Փաշինյանի ականջին, մի երկու իմաստով, պիտի ասեի, որ հարցը բացադրելը եւ հարցը պաշտպանելը երկու տարբեր բաներ են։ Բացադրել ժողովրդին, բացադրել խորհրդարանին, բացադրել մեզի, որ դեսեք, հայեր, այսօր այս վիճակը կա, այս ուղղությունը պետք է բռնենք, մեկ բան է, արդեն ընկալելով պաշտպանել մինչև ձայր, մինչև իսկ որոշներու, չեմ ասել ինքը այդպես, սա որոշներու տնելու այդ կացության մեջ, որ այսօր եթե թուն պատմական արժեքներու մասին խոսիս, պիտի դառնաս կամ ռազմադենչ, կամ ֆաշիստ, կամ ալ պաթոսի մի հետևեն վազող, որ ես կգարձեմ, որ այդ չէ, այդ պետք չէ լա, ընդրությունը այդ պետք չէ լա, ընդհակառակը իրադեսությունը պետք է բացադրվի, բայց ոչ անպայման այնպես մտրվի, որ այս է լավակույնը, լավակույններու լավակույնը։ Եվ ադիգա գսեմ, որ հրեդորապանությունն ալ կարևոր է։ Օրինակ եմ արիմա մոդերս մայիս 28-ն է, չէ՞, Հայաստանի առաջին հանրապետության դոնը բիդիկա։ Ես չեմ գրնար պատկերացնել, որ ինչպես ըրած է պարոն Փաշինյանը ասկի առաջ, այս անգամ եւս օրնակի համար չկարևոր է այն հերոսները, այն ժառանգորդները, որոնք Հայաստանի անկախությունը վերջապես իրականացուցած են, պետություն հաստատած են, չնայած վերջը գործընծուցած են, բայց նաեւ այսօրվան Հայաստանի հիմքերը դրած են, օրինակի համար։ Հիմա եթե ասիկա պիտի թշնամական ագնոցով թիտվի, ասվի, որ օրինակի համար Արամ Մանուկյանի մեծարումը թուրքերու թեմ ինչ-որ արդահայտություն է, գներեք, բայց ադիկա մեր ժառանգները ուրանալ է, կամ ասելը, որ Նշտեհի նման մեծությունը քնահադելը ռուսերուն վիրավորել կնշանակե, ասիկա մեր արժեքները, մեր ասկային արժեքները ուրանալ կնշանակե։ Եվ ուրեմն ես կսեի, որ շատ ավելի հանգիստ մենք որպես ասկ նաև, ոչ միայն Հայաստանի Հանրապետություն, կգնանք հասկանալ եւ անցում կատարել թեպի այն, ինչ որ պարոն Փաշինյանը կցեվագերբե որպես իրական Հայաստան, եթե գիտնանք, որ արժեքներուն նաև դիրությունը նողներ կան, իրական Հայաստանի այդ ֆորմուլը այսօր 30 տարի է իրերաչորդ իշխանություններն ալ այդ իրական Հայաստանի բանի մեջ եղած են, գներեք, մեկը թող ինձի չսե, որ այդպես չէ եղած, թե ոչ ինչ էին արձանագրությունները, պրոտոկոլները ինչ էին,
այդ ժամանակ հայկական ցեղասպանության ճանաչման աշխատանքին քնով Թուրքիա այդ բարեկարգումի երթանք կոչ չէ լավ այդ ժամանակ ալ իրական հայաստանի փնդրդուկ մգար բայց միակ դարբերությունը աներ ու այն ժամանակ խոսույթը դարբեր էր այս ժամանակ եթե բարոն Փաշինյանին ասի գասվի պիտի սոր ես ժողովրդից չեմ խաբեր լավ գլխու վրա բամը ընդունինք որ պետք չէ խաբել ժողովրդին եւ պետք է ասել այնպես ինչպես որ գա իրավիճակը այսօր է գա ինչպես որ է բայց նաեւ ժողովրդին պետք է իր ժառանգներուն ուղղությամբ հբարդանք փոխանցել գիտես եւ ես հաջող ասմասին գխոսիմ եւ քրարումներ գնեմ եւ այլն ասելու համար որ մասսաները քաղաքապարախոսություններն են որ առաջ կդանին եւ վերջերս ալ արիթ ունեցա այս մեկ հարցազրույցի ժամանակ այս մասին երկար խոսելու եւ ասի որ ասկային քաղաքապարախոսություն ասված շատ հանկիստ այսօր Բարոն Փաշինյանը իր աս իրական Հայաստանի ֆորմուլը կրնա ներկայացնել ասկային քաղաքապարախոսության հիմքերով հիմնված դժվար է վերմա ժամանակից չիներ էր որ երկար աս մասին բանացեպենք խոսենք բայց գիտեք ինչ է ասկային քաղաքապարախոսությունը ոչ պաթոս է ոչ ռազմադենչություն է ոչ ֆաշիզմ է ոչ չգիտեմ ինչ է ասկային քաղաքապարախոսությունը նույնիսկ իր մեջ թշնամական որևէ էլեմենտ չունի հիմա եթե իմ ասկի շահերուն հագաթրվիս այո բնականա բարի թշնամիս կվերածվիս բայց այնպես այդ չէ նպատակը ասկային քաղաքապարախոսությունը ասկի արժեքներուն հանդեպ հարգանք եւ մեծարում եւ խանդավառություն եւ նվիրում ստեղծելն է որբեսի ասկդ համակ ասկդ հասկնա եւ նաեւ զինվորակրվի նպատակին եդեվ եթե մենք չկարողանանք ասիկա անել ափսոս է ուղղակի սկսած են խուլերու խոսակցություն Հայաստանի քաղաքական գյանքի մեջ խուլերու խոսակցություն է գխոսին չեմ գիտեր իրարու հետ երկխոսություն բնականաբար չի գա հավանաբար բայց եւ այնպես նաեւ դեղը չեն հանդիպիր նույնիսկ եթերի մեջ այդ խոսակցությունը իրար չի հանդիպիր որը ըստ ինձի երբ գտիդեմ հերվեն աս ամեն ինչը ինձի համար ուղղակի ոչ միայն աբսուրդի նման բան է անընդունելի է որպես հայ ասկային ինձի համար անընդունելի է որ մեր ասկը հավաքելու ջիքեր չլան այդ որոշ ասենք մեծ քաղաքապարախոսության շուրջ պարոն Հովսեփյան ես ուշում եմ որ պետք է ավարտենք վերջին հարցս Ռուսաստանը ասաց որ չեմ կարող քեզ զորք տալ Հայաստան, որովհետև ես այս արևտրի մեջ եմ Ադրբեջան-Թուրքիայի հետ, ունեմ պատերազմ, պարզելու հասկանալի։ Ես քեզ կտամ դիտորդ։ Չսին, բայց մեր հասկանալի կայդ է։ Այո։ Զինվորական, որը քաղաքացիական, ուրեմն գործնություն պետք է ցավալի։ Արևմուտքը նույնպես։ Ես քեզ կտամ դիտորդ, զինվորական դիտորդ, բայց ինձանից սպասես զորք։ Բնականաբար Հայաստանը, հայությունը, հայ ժողովուրդը, մեր ազգը հույսը պետք է դնա իր վրա, իր կամքի վրա, Աստծո վրա։ Իբրև սփյուռքահայ եւ երկար տարիների կտրվածքով սփյուռքում գործիչ, ազգային գործիչ, լիդեր։ Սփյուռքը պատրաստ է այս օրերին Աստված մի արած, եթե արդեն այն պահը գա, որ մենք պետք ունենք կենասմահու կռիվ տալու մեր գոյությունը պաշտպանելու համար զորաշարժի ենթարկվենք հենց ձեր ասած ազգային գաղափարախության ներքո։ Դեսեք, նախ ես պետք է ճշտում մգադարեմ ձեր հարցումի մեջ բահ մգար, դեմ մգար, որ ասիք, որ արևմուտքը մեզի գսե, որ ես քեզի զենք ու զինամթերք չեմ դար։ Արևմուտքը այդ չսե, արևմուտքը գսե, որ եթե պիտի հուսաս, որ ես քեզի կարևոր չափերով զենք եւ զինամթերք պիտի փոխանցեմ,
ուրեմն պիտի ցուն որոշ ընդրություններ կատարես։ Ընդրությունները մեկը բնականաբար հապկեն հերավորություն բաբանելն է։ Չնայած որ ես կարծեմ իրենք այդ ողջմտությունը հիմա սկսած են ունենալ, հասկանալու համար որ չի գտնար Հայաստանը մեկ արավոտ արթնալ ու ասել վերջ, ես հապկից կդրված եմ, որտեվ քինը շատ ծանր է Հայաստանի համար։ Շապից ավել։ Հա։ Բայց մյուս կողմը նաև իրենք ինչ կսեն։ Կսենք ես քեզի զենք զինամթեր կուտամ, եթե դու այդ զենքը զինամթերքը պիտի չուղես քո հողային բանջարներուդ ուղությամբ։ Եվ ատնելու համար պետք է որ դու հարևաններուդ հետ նոր հաշտություն, համացայնություն, չգիտեմ ինչ կոյացնես, որուն ես վստահ լամ, որ արդեն պիտի չվերադառնաս այդ օրագարկին, եւ այդ բարական ես կուտամ քեզի զենք եւ զինամթերքը, որովհետեւ ինքզինքդ զինես պաշտպանվիս։ Բայց անալիզ եմ, որ երբ որ դուք կտեսնեք կվկայեք, որ Ֆրանսան, թեգուս Հնդկաստանը զենք եւ զինամթերք կփոխանցեն Հայաստանին, արդյոք մենք այնքան միամիտ ենք, որ կարծենք, որ Ֆրանսան առանց մնացածի հետ արևմտյան ուժերու, օրինակ Ամերիկա, գարկավորելու, համացայնեցնելու Հայաստանին որևէ մեկ փամփուշ կտնա փոխանցել։ Իհարկե ոչ, որովհետև ինքը ՆԱՏՕ-ի մաս է, մոդիկ կորզագից է, զանազան առումներով Ամերիկայի, ուրեմն բարձ է, որ այդ փևերը, արևմուտքը գամած կուզե Հայաստանը քաշել դեպի իրեն։ Մեկ կողմեն մի քիչ տալով, քիչ ագնգալելով, բայց վերջին հանգրվանը լալով այն, որ Հայաստանը լրիվ անչադվի հապկի թասավորում են։ Հիմա, վերադառնալով ծպայցեր հարցումի էությանը, արդյոք սպյուրքը պատրաստ է։ Անշուշտ ես իմ կողմես կգնամ խոսիլ։ Ես քեզի գսեմ, որ պետք է սպյուրքը հայուն, ինչպես որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, որևէ մարդու, եթե իր մեջ ծանր պահանջներ պիտի ունենաս, ընդ որում գյանքի զողություն, չգիտեմ, մեծ գումարներու նվեր եւ այն եւ այն, պիտի կարողանաս փացադրել, որ իր շահերեն մեկնած է, որ այս պետք է որ ինքը կատարե։ Ադոր համար է, որ ես կսեմ ազգային գաբարաոսյա մասին գխոսեմ, որովհետեւ երբ ասկային քաղաքապարախոսությունն է դիրականը, գրնասուն սպյուրքայում բացադրել շատ հստակ, որ քու աստուն, որպես հայ, լավ, այդ ասկիմը մեկ մասնիկն ես, եւ այդ ասկի հաղթանակը, եթե գուզես, հաջողությունը, եթե գուզես, նաեւ գախված է Հայաստանի Հանրապետության այսօր հզորացում են եւ այլն եւ այն եւ այլն, հատկապես եթե վտանգվի այդ հանրապետությունը։ Իսկ եթե չկարողանաս այդ ամեն ինչը բացադրել, ասել որ, թե գիտես ինչ, քո բարդականությունը դե թուն որպես հայանուն մարդ, բարդականությունն է Հայաստանին պետք է օգնես, գներեք, ասիկա փորձարկված է, քանի պետություններու կողմէ, քանի սպիրկ ունեցող բաներու կողմէ, ժողովուրդներու կողմէ, հրեաներու կողմէ, ուրիշներու կողմէ, հասկացած են, որ պետք է ներառել, պետք է իրենց ներառել նախ եւ առաջ քաղաքապարախոսական առումով իրենց փացադրել, մարդոց փացադրել, սպյուրկայում փացադրել, որ դես քու ինքնությանդ, քու անսիդ շահերեն մեկնած է, որ աս պիտի անես, ոչ թե որպես բարեկորզություն, նույնիսկ բարեկորզություն այսօր, եթե չունևոր մարդուն աղկատին պիտի օգնես, ինչի համար գնես, հա, որ ինքը ավելի լավ կյանք ունենա կամ իր վիճակը բարելավի, է, բայց գնես, որպես ցումփավարարությունը ստանաս։ Ուրեմն մենք այդ փավարարությունը դվող քաղաքապարախոսությունն է, որ պիտի կարողանանք փոխանցել, հասկացնել, ասիկա հրեդորություն չէ, պաթոս չէ, ասիկա այդ ամեն ինչը չէ, ոչ էլ քաղաքապարախոսությունը գարզրադիպ է։ Գիտեք, այսօր Հայաստանի մեջ թշպախտապար գսեմ, մնան խորհրդային դարիներին հետ, քաղաքապարախոսությունը դոգմայի, գարզրադիպի համահավասար բան է։ Դե քաղաքապարախոսությունը ասես, օ,
ուրեմն սանցող բան է, ինչ որ չէ, այդպես չէ։ Քաղաքապարախոսությունը հավատամ մնե, ամբողջ մարդիկ քրիստոնյա են, որտեղ քաղաքապարական առումով կհավատան այդ ինչին, որ կհավատան։ Հասկնակ, ասկա նորեն ասեմ, երկար նյութ է, բարդ նյութ է, չեմ ուզեր խորանալ, շատ պիտի փափաքեի, որ Հայաստանի իշխանություններ ու դարբեր օղակները, նաև Սյուրքի անսագադարի կրասենյևրաս քննարկումները նաև ունեն քաղաքապարախոսության թերի մասին, որպես գլխավոր այն շարժիչ ուժը, որ մասսաները գմղե թեպի արարքներ, թեպի քայլեր, թեպի կոնկրետ գործունեություն։ Եթե այդ քաղաքապարը չլա, քաղաքապարախոսությունը չլա, ինչ ալ գուզես փորձե, կրնաս հավանաբար 500 պրոֆեսիոնալ գտնալ աշխարհով մեկ, որ Հայաստանին օգնեն, կամ նվիրադու, կամ փարերար։ Բայց եթե գուզես թուն այդ 7 միլիոնին հասնել, չէ՞, կամ 7 միլիոնեն առնվազն մի քանի միլիոնին հասնել, քաղաքապարախոսությունն է, որ պիտի ունենա։ Շնորհակալություն, պարոն Հովսեփյան, հստայեմ, որ մեր իշխանությունները ասել են, որ մենք Հայաստանի քաղաքացիների կողմից ընդդրված իշխանություն ենք, բայց մենք էլ այդ գիտակցությունը ունենք, որ իշխանությունը այդպես է, բայց երկիրը համայն հայության երկիրն է։ Այո, եւ հանրապետությունը համայն հայության հանրապետությունն է։ Այո, այո։ Շնորհակալություն։ Հարգարժան լսարան, ինձ ընդհանրապես մնում է ասել, որ ազգային արժեքները, պատմությունը, գենետիկի հիշողությունը ուրացող ապագա չունի։ Մնացեք բարյավ, կհանդիպենք առաջիկայում, նորություններով, ցտեսություն ձեզ։